Հոկտեմբերի 28-ին ճեմարանականցիների հյուրը սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանն էր, թեման՝ սահմանադրական մշակույթը։ Տարիներ առաջ սահմանադրական իրավունքի կենտրոնը մասամբ իր վրա վերցրեց հանրակրթական դպրոցների համար իրավական թեմաներով դասագրքեր պատրաստելու գործը։ Զուգահեռ ուսանողների համար հրատարակվեց մի շատ կարևոր ձեռնարկ՝ Գագիկ Հարությունյանի հեղինակած սահմանադրական վերահսկողությունը։ Բանախոսն արդեն մի քանի տարի է այս թեմայով դասախոսում է բարձրագույն ուսումնական հաստատություններում և առարկայի ներդրումը կարևորում է նաև հոգևոր ճեմարանում։ Անհրաժեշտություն կլինի գոնե 2-3 առարկա համակարգված դասավանդում իրականացնել։ Դա վերաբերում է այեկեղեցու իրավունքին կամ այեկեղեցու իրավունքի պատմությանը, վերաբերում է սահմանադրական իրավունքին և իրավունքի տեսությանը ընդհանրապես։ Այս երեք առարկաների գծով համակարգված գիտելիքները ես խորապես համոզված եմ, շատ ավելի լիարժեք կդարձնեն ճեմարանականներին որպես աստվածաբաններ։ Հատուկ նույնիսկ 4 ժամով ես մի կուրս եմ կարդում քրիստոնեությունը և սահմանադրական մշակույթը, այսինքն սահմանադրական մշակույթի ակունքները, դրանք ունեն խոր հոգևոր արմատներ։ Ճեմարանականցիների հետ խոսելով սահմանադրության կարևորության մասին Գագիկ Հարությունյանը նշեց, որ սահմանադրական վերահսկողության հատուկ մասնագիտացված ինստիտուտը ժողովրդավարության մեծագույն նվաճումներից մեկն է և մեր հանրապետության անկախության ծնունդը։ Սա է այն հատուկ մարմինը, որ երաշխավորում է օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների սահմանադրորեն ամրագրված լիազորությունների իրականացումը, մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները։ Ուստի ճեմարանականցիներին Գագիկ Հարությունյանը խորհուրդ տվեց անպայման ծանոթանալ սահմանադրական դատարանի կայքեջին, որոշումներին ու օրենքներին, որպեսզի իրավունքների պաշտպանության հարցում երբևէ խնդրի առջև չկանգնեն։